Գեղարքունիքի մարզին ներքին Գետաշեն համայնքում գտնվող նորաբաց Էկոմեդ առողջության կենտրոնում գործում են աղաբուժության, թթվածնաբուժության, թթվածնային կոկտեյլի, արոմաթերապիայի և մերսման ծառայություններ։ Կենտրոնն իր բնույթով եզակի է Գեղարքունիքի մարզում։ Համալրված են նորագույն սերնդի առաջատար սարքավորումներով։ Մեր բարձրակարգ մասնագետները կօգնեն ձեզ ստանալ էֆեկտիվ բուժում և կապահովեն ձեր հաճելի հանգիստը։ Կենտրոնի շենքում գործում է հյուրատուն, որն իր դռներն է բացում մեր այցելուների առջև։ Մեր հեռախոսահամարն է 098 36 36 31։ Հոգատար վերաբերմունքը մեր կենտրոնի այցեքարտն է։